մենք կիսել ենք գները։ Այսուհետ բաժանորդագրվեք կես գնով։ Առաջնագծում իրավիճակը հարաբերականորեն հանգիստ է, ադրբեջանցիները փորձել են դիպուկը հարկի առել։ 14 վնասատերսված ԱԹՍ-ների գինը գերազանցում է 150 միլիոն դոլարը, պաշտպանության նախարարությունը ներկայացրել է դրանք։ Մոսկվա տեղափոխված Տիրանը իրացվեց, բայց արդյոք հայկական բեռնատարների խնդիրը կարելի է լուծված համարել։ Ուղիղ միացում Ռուսաստանի մայրաքաղաքից։ Աշխարհի լավագույն համալսարանները ավարտած 100 թուրքահայ կմասնակցեն պետական կառավարմանը։ Զրույց Զարե Սինանյանի հետ։ Կորոնավիրուսով 877 հիվանդ է մահացել։ Հայաստանում ընդհանուր դեպքերի թիվը գերազանցել է 35,000-ը։ Արտյոմ Քոչարյանի գործով այլ նախկին պաշտոնյաներ կհարցակնվեն։ Դատարանը հետաձգել է պաշտպանական կողմի միջնորդության լուծումը։ Ինչպես են բարձր գնահատականներ ստացած դիմորդները դուրս մնացել մրցույթից։ Ողոքի ակցիա ԳԹԿ-ի մոտ։ Հորիզոնի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Հայ-ադրբեջանական սահմանին գիշերը հարաբերական անդոր է պահպանվել։ Այս պահի դրությամբ ևս իրավիճակը համեմատաբար հանգիստ է։ Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը հայտնում է, որ ադրբեջանական զինված ուժերը դիպուկահար հրացաններից կրակ են վարել, փորձելով թիրախավորել մեր զինծառայողներին։ Ադրբեջանի զինված ուժերը հետևանքների մասին նախազգուշացվել են համապատասխան կապի միջոցներով։ Պաշտպանության նախարարությունը լրագրողներին ցուցադրել է հայ-ադրբեջանական սահմանի 6-օրյա մարտերի ժամանակ ոչնչացված ադրբեջանական ԱԹՍ-ների մնացորդները։ Հուլիսի 12-ից 17-ը ընթացած մարտերի ժամանակ հայկական հոպը չեզոքացրել է անօթաչու 14 սարք։ Տավուշի առաջնագծից Երևան ռազմական ավիացիոն համալսարանի տարածք, սրանք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոպ ստորաբաժանման կողմից չեզոքացված ադրբեջանական ԱԹՍ-ներն են։ Մի մասը միայն, մյուս մասը հետազոտության փուլում է։ Սա մեզ համար բավականին լուրջ հետազոտությունների նյութ է։ Ինչպես են նրանք կառավարվում, ինչ ուրեմն ծրագրերով են աշխատում, ինչ միջոցներով կարելի է ակազդել։ Ադրբեջանական կողմի ֆինանսական վնասի մասին ևս խոսել արժե։ Հաշվարկները հստակ դեռ չեն, բայց որ կորուստը մեծ է, ձեռքի տակ հայտնված սարքերի ուսումնասիրությունն է փաստում։ Վնասը, միայն եթե վերցնենք միայն ԱԹՍ-ների գծով, սա բավականին լուրջ վնաս է։ Եթե վերցնենք միայն Hermes 900-ի ոչնչացում, ապա Hermes 900-ը իր ուրեմն մեկնարկային գինը սկսվում է ուրեմն 12 միլիոնից։ Մինչև 30 միլիոն ըստ համալրվածության։ Միայն ԱԹՍ-ների դեպքում ընդհանուր առմամբ խոսքը նվազագույնը 150-ից 200 միլիոն դոլարի մասին է։ Ռազմավարական, հետախուզական, հարվածային, խոցված ԱԹՍ-ների նշանակությունը տարբեր է եղել։ Բոլորի ծրագրային ապահովումը իսրայելական։ Այն երկու, ուրեմն հետախուզական, Օրբայտեր 3 անօթաչու թռչող սարքավորումներն են, որոնք իրենց Իրանը ամբողջովին կորպուսը պատրաստվել է Ադրբեջանի Հանրապետության գործարանում, իսկ էլեկտրոնային մասը ամբողջովին դա իսրայելական արտադրության է։ Այս առաջին շարքում ամբողջովին, ուրեմն հարվածային ԱԹՍ-ներն են, այստեղ սա շարժիչներից երևում է, սա բոլորը, ուրեմն հարոբ հարվածային, ուրեմն անօթաչու թռչող սարքավորումներն են։ Այս հատվածում հեռակառավարող Skype տիպի հեռակառավարող հրթիռներն են, որոնք Ադրբեջանի Հանրապետությունը կիրառել է մեր զորքերի դեմ։ Ոչ թե խոցված, այլ չեզոքացված գեներալ-մայոր Բալայանը հաստատում է, օրեր առաջ տարածված այս լուսանկարում ցուցադրված ԱԹՍ-ն մեզ մոտ է առանց վնասման։ Այս պահին հետազոտության փուլում է։ Ամբողջովին մեկ սարք ինքը առանց վնասման հայտնվել է մեր ձեռքում, հիմա համապատասխան աշխատանքները կատարվում են այդ սարքի հետ։ Իդեպ, այս բոլոր թռչող սարքերը խոցվել են հայկական արտադրության զինատեսակներով, դա ևս առավելություն է։ Իսրայելականի հետ համեմատականում գեներալ-մայորն ու հոբ զորքերի շտաբի պետը շեշտում են, մերը չի զիջում։ Մենք ամբողջովին ինչ որ պատրաստվում է, արտադրվում է, ամբողջը դա Հայաստանի արտադրությունը։ Եվ ինքը իր տեխնիկական միջոցներով, ես ասեմ ձեզ, որ գիշեր ցերեկ նորից են կրկնում, աշխատել են,
Հակառակորդի 8-ային տարածքում Հակառակորդի խոցված 14 ԱԹՍ-ի դիմաց հայկական կողմը չունի ոչ մի կորուստ, չնայած բազմաթիվ փորձերին։ Եվ ռադիոտեխնիկական ուրեմն միջոցների շնորհիվ եւ հակաօդային զենիթային միջոցների շնորհիվ փորձել են վնասազերծել մեր անօթաչու սարքավորները, իրենց դա չի հաջողվել։ Գեներալ-մայորը նաև շեշտում է, հայկական կողմի այսպիսի ձեռքբերումն ու առավելությունը ոչ թե հակառակորդի ոչ պրոֆեսիոնալիզմի, այլ հայկական կողմի հմտության արդյունքն է։ Իրինա Մկրտչյան, Կորյուն Ղազարյան, Հորիզոն։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 273 նոր դեպք, մահացել է 18 մարդ, 12-ը կորոնավիրուսից, 6-ը այլ ուղեկցող հիվանդություններից։ 704 մարդ առողջացել է, իրականացվել է 1072 թեստավորում։ Մահվան դեպքերի ընդհանուր թիվը հասել է 877-ի, որից 215 այլ պատճառներով։ Մինչև հիմա Հայաստանում գրանցվել է վարակման 35254 դեպք, որից փաստացի բուժում է ստանում 10171 պացիենտ, 24206-ը առողջացել է։ Հայաստանում կորոնավիրուսի դեմ պայքարի արդյունքում շատ փոքր դրական շարժ ունենք։ Այս մասին գրառում է Արել Վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը ընդգծել է, որ սա սակայն չի նշանակում, թե պետք է թույլատրել զգոնությունը։ Ընդհակառակը, հակահամաճարակային կանոնների պահպանման մեր գործողությունները պիտի դառնան ավելի հետևողական վիրուսի տարածման ուժգնությունը կոտրելու համար։ Միայն դրա շնորհիվ կկարողանանք էականորեն նվազեցնել նոր դեպքերը։ Հարգելի քաղաքացիներ, շարունակեք հետևել կանոններին, կրեք դիմակներ, պահպանեք սոցիալական հեռավորություն և պարբերաբար ախտահանեք ձեռքերը, գրել է Վարչապետը։ Շարունակվել է Ռոբերտ Քոչարյանի և մյուսների գործով դատական նիստը։ Դատարանը քննել է պաշտպանների նախորդ նիստին ներկայացրած միջնորդությունը։ Հիշեցնենք, Քոչարյանի պաշտպաններ Հայկ Ալումյանը, Հովհանես Խուդոյանը, Սերան Օհանյանի պաշտպան Կարեն Մեժլումյանը միջնորդել էին դատակոչի ցուցակը լրացնել և հարցաքննել մի խումբ նախկին պաշտոնյաների։ Դատարանը հետաձգել է այդ միջնորդությունների լուծումը մինչև ապացույցների հետազոտումը։ Սահմանադրական դատարանի նախկին նախագահ Գագիկ Հարությունյան, Սահմանադրական դատարանի նախկին դատավոր Հրանտ Նազարյան, Ֆելիքս Թոխյան, դատավորներ Վլադիմիր Հովանիսյան, Կիմ Բալայան, Սամվել Մայրապետյան, Միքայել Հարությունյան, ազգային ժողովի նախկին նախագահ Հովիկ Աբրահամյան և նախկին պատգամավորներ Դավիթ Հարությունյան, Արմեն Ռուստամյան, Ավետ Ադոնց, Արծունի Աղաջանյան, Մանվել Գրիգորյան։ Պաշտպանական կողմը համոզված է, որ այս նախկին պաշտոնյաները ևս պետք է դատակոչվեն, քանի որ կարող են էական ցուցմունքներ տալ, մասնավորապես Սահմանադրական դատարանի դատավոր այն մասին, թե ինչպես են իրենց նկատմամբ ճնշում գործադրել, իսկ ազգային ժողովի պատգամավորները արդյոք 300.1 հոդվածի փոփոխությունները կապված էին 300 հոդվածի իրավական որոշակյության հետ։ Նախաքննական մարմինը փոխանակ հարցակնի Սահմանադրական դատարանի անդամներին ճշտելու իրականում դատարանի վրա ճնշում եղել է թե ոչ, հարցակնելը մի շարք ուրեմն Սահմանադրական դատարանի աշխատողների տեխնիկական հավաքարարների միջնորդությունը ուղղված է ոչ թե նորմի մեկնաբանմանը, որ ազգային ժողովի պատգամավորները գան ու մեկնաբանեն, այդ նպատակին, այդ փոփոխության նպատակին։ Մինչև մեղադրանքը չհրապարակվի, ներկայացված ապացույցները չհետազոտվեն, դատարանը չի կարող գալ համապատասխան հետևության, թե կան արդյոք հանգամանքներ, որոնք չբացահայտված են, և կան արդյոք հանգամանքներ, որոնք լրացուցիչ լուսաբանման կարիք են ունենում։ Իմ հայտարարության կապակցությամբ հայտարարությունն է հնչում, թե գիտեք ինչքան կարևոր է իրավական որոշակյության վերաբերյալ դիրքորոշումը հստակեցնել։ Իհարկե, դրա դատավորական ձևը չի դա ընդամենը։ Այդ նույն տրամաբանությամբ Եվրոպական դատարանը իրավական որոշակյության սկզբունքի վերաբերյալ շատ մեծ իրավունք ունի ձևավորած։ Եկեք Եվրոպական դատարանի դատավորներին 80 թվի ծեսքով, բոլորին դատակոչում դատարան։ Այս միջնորդությունների լուծումը դատարանը հետաձգեց մինչև բոլոր ապացույցների հետազոտումը։ Հաջորդը տուժող Սերգեյ Եղիազարյանի շահերի ներկայացուցիչ Էդուարդ Ասլանյանի միջնորդությունն էր, բացարք պետական մեղադրողներին։ Սերգեյ Եղիազարյանը ծրտված է 2008 թվականին կազմած գործունեության այդ թվում վերնշված բացարձակերին ծանոթանալու հնարավորությունից, դրանք չտրամադրելու պատճառով։ Այս ամենի հետևանքով, ասում է ուժողի շահերի ներկայացուցիչը, Սերգեյ Եղիազարյանը զրկվել է մարտի 1-ի 2-ի դեպքերի հետևանքով պետական աջակցությունից, քանի որ գործում չկան նաև դատաբժշկական փորձաքննության եզրակացություններ մարմնական վնասվածքների մասին։ Եթե ուժող դժգոհություն ունեի քննությունից,
Դա բացառապես չի կարող կապել միայն մեղադրողների հետ, ինքը իր ընթացակարգով բողոքարկելու հնարավորություններ ունեցել է։ Բացարկը վերաբերում էր երկու պետական մեղադրողներին՝ Պետրոս Պետրոսյանին և Գևորգ Բաղդասարյանին։ Պետրոսյանը ի դեպ իրականացրել է նախաքննական վարույթի հսկողությունը։ Եթե կա այդպես երրորդ չափանիշ թողի նամուրած փաստարկեն, որ թե հրապարակա դիտավորյալ հայտարարեն այսպիսի բան, որը չկա իրականում։ Դուժողն է միջնորդություն հարուցում գործի նյութերին ծանոթանալու համար, քնիչը պարտականություն չունի դուժողին կանչել և ասել եկեք նստեք պարտադիր ծանոթացեք քրեական գործի նյութերին։ Ըստ էության այսօրվա ամբողջ դատական նիստը պտտվեց այս երկու միջնորդությունների շուրջ։ Դատարանը հեռացավ խորհրդակցական սենյակ և աշխատանքային օրվա ավարտից 10 րոպե առաջ հրապարակեց որոշումը։ Մերժել պետական մեղադրողներին բացարք հայտնելու միջնորդությունը։ Լիանա Ռաֆայելյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։ Մի խումբ դիմորդներ և ծնողներ այսօր առավոտից հավաքվել էին գնահատման և թեստավորման կենտրոնի մոտ և բողոքում էին բուհերի ընդունելության մրցույթների արդյունքներից։ Ավելի ուշ բողոքը տեղափոխվել է ազգային ժողովի մոտ։ Բանն այն է, որ բարձր միավորներ ստացած բազմաթիվ դիմորդներ դուրս են մնացել։ Փոխարենը ավելի ցածր միավորներ հավաքածները ընդունվել են։ Մի կողմից սա անարդարացի է, մյուս կողմից ամեն ինչ օրինական է։ Ինչու է այսպես պատահել և ինչ լուծում կարող է ստանալ խնդիրը։ 17-ով չեմ անցել ռոմանա-գերմանական ֆակուլտետը, ոչ առաջին հայտով, ոչ երկրորդ, ոչ երրորդ, ոչ առասրակ բուհերից դուրս եմ մնացել։ Ու ինձ ոչ մի տեղ պետքա չընդունել, բայց 7-50-ը պետքա գնա նստի բրուսով սովորի նույն մասնագետը։ Ուղղակի ոչ մեկ էլ չի հասկանում, որ մենք 2 օր արդեն չեն քնում, լացում ենք մենակ։ Այսպիսի օրինակները շատ են, բայց բոլորը չէ, որ եկել էին բողոքելու սկզբում գնահատման և թեստավորման կենտրոնի դիմաց, հետո ազգային ժողովի։ Հատկապես հեռու մարզերից այս տապին Երևան հասնելը կրկնակի բարդ կլիներ, ստրեսն էլ գուցե կրկնակի։ Պատկերացրեք, օրինակ ինչ ապրումներ ունի հիմա Բերտավանցի ոսկե մեդալակիր աղջիկը, որը 18.75-հարյուրական միավորով չի ընդունվել բուհ։ Ամբողջ խնդիրը առաջին հայտի հետ է կապված։ Անցողիկ միավորը, օրինակ, պետհամալսարանի իրավագիտության բաժնում եղել է 19, իսկ 2 անվճար տեղի համար պայքարել է 20 միավոր ստացած 48 դիմորդ։ Շատերը պատկերացրել են, որ եթե առաջին հայտով նախընտրած բաժինը հանկարծ չընդունվեն, ապա երկրորդ, երրորդ կամ հաջորդ հայտերից մեկով նախընտրածը անպայման կընդունվեն։ Առաջին հայտը անվճար և վճարովի գերակայ է մյուսների նկատմամբ։ Նրանք, ովքեր ցանկանում են դառնալ այդ մասնագետը, նշում են իրենց մասնագիտությունը և մրցում են իրենց մասնագիտությունը դիմասների հետ։ Սա նշանակում է, որ եթե դու չես ընդունվում առաջին հայտով, ապա կարող է օրինակ հենց 18.75-հարյուրական միավորն էլ բավարար չլինի երկրորդ և մյուս հայտերով ընդունվելու համար, քանի որ այդ բաժինը մեկ ուրիշի համար առաջին հայտով է նշված, ու նրա ասենք 8 կամ 7.5 միավորը բավարար է եղել ընդունվելու համար, իսկ թափուր տեղեր չեն մնացել։ Այսինքն մյուս հայտերի դեպքում քննությունը ընդհանուր հիմունքով չէ, առաջ այդպես չէր, բայց ԳԹԿ-ում գտնում են, որ դա ճիշտ տարբերակ չէ։ Միջազգային հարաբերությունների դիմորդը, որ դուրս է մնում, գնում է արևելագետին է հանում, արևելագետը դուրս է մնում, գնում է պատմաբանին է հանում, այդպես ստացվում է, նա իրա տեղում չի։ Այս տեսանկյունից բարձր պահանջարկ ունեցող մասնագիտությունների բաժինները երկրորդ, երրորդ ու մյուս հայտերով նշելը ստացվում է անիմաստ, միևնույն է, թափուր տեղեր չկան, շատերը սա չեն էլ պատկերացրել, իսկ դժգոհությունների առիթ էլի կա։ Մեկն օրինակ բողոքում էր, թե ինչու կրկնուսույցի մոտ չպարապած դիմորդը պետք է ընդունվի, իսկ իր պարապած ու ավելի բարձր միավոր ունեցող երեխան ոչ, կամ ինչու են պարտադրել դիմակ կրել ու ախտանիչ միջոցներ օգտագործել։ Եթե երեխաները ախտահանված մտել են ներս, ինչ կարիք կար կես ժամ 1 ալկոգել փչելու, իմ երեխեն ալերգիկ է, ըտեղից սկսել է իր ստրեսները, 19:30 հավաքում էր, հավաքել է 14:25։ Ծնողների բողոքներին խոստացել էր հարձագանքել Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Կոստանյանը։ Պայմանավորվել էին ազգային ժողովի դիմաց, պատգամավորը եկավ, ծնողները ներկայացրեցին իրենց առաջարկը, որը գրավոր տեսքով ուղարկել էին նաև ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողով։ Մենք չենք ուզում, որ 7.5 ստացողը ուսանող չլինի, ոչ, ստացել է, համարվում, ընդունվել է ինքը, մենք շնորհավորում ենք և իրենց ծնողներին, բայց մեր զավակները, եթե բարձր են ստացել, թող կառավարությունը համապատասխան որոշում կայացնի, ընդամենը կարող է հանրապետության մասշտաբով 500 կամ լավ 1000 տեղ ավելացնեն։
Մի կիսամյակ հետո էլ ստուգեն բոլորի առաջադիմությունը, այդ ժամանակ կերևա միավորների տարբերության կապը իրական գիտելիքների հետ։ Պատգամավորը խոստացավ քննարկում հրավիրել ազգային ժողովում, այդ թվում նաև մի քանի ծնողների մասնակցությամբ։ Արտակ Հովանեսյան, Սերան Վանցյան, Հորիզոն։ Շարունակում ենք թողարկումը։ Մոսկվայում և Սանկտպետերբուրգում, թեև վերջին օրերին հայկական ծիրանի իրացման խնդիրը հիմնականում լուծվել է, սակայն հարցը երկարաժամկետ լուծման կարիք ունի։ Վահե Ավանեսյանն է Մոսկվայից կապի մեջ։ Վահե, կարծես հայկական բեռնատարների համար խոչընդոտները լիարժեք վերացած չեն։ Մոսկվայի կառավարությունը թեև ավարտացնում է, որ որովհետև մեքենաները, այո, կարող են ներս մտնել, բայց պետք է, ինչպես եւ նախկինում էին առաջարկում, հրաժարվեն հայկական պետհամարանիշներից։ Եվ այն մյուս պահանջները, որ այդ շուկայի ադմինիստրացիան դնում էր հայկական մթերքներ վաճառողներին, նրանք կարծես թե շարունակում են պնդել, եւ ավելի նրանք փորձում են խոչընդոտներ անել, այնպես անել, որպեսզի հայ վաճառողների մթերքները այնպեսի ժամերի հայտնեն շուկայում, որ նրանք սպառում չունենան եւ նրանք։ Այսօր մենք զրուցել ենք մի քանի շուկայում աշխատող մեր հայրենակիցների հետ, առաջարկում եմ լսել, թե ինչ են պատմում իրենք հենց այն մարդիկ, ովքեր աշխատում են ֆուդսիթի շուկայում։ Նույն ձևի գալիս են, որ տարաների վրից էլի, կարոտկեքի վրից Արմենիա բառը ջնջեք, այսօր նորից ես եմ ներկա եղել, որ ապխոտ անեմ։ Ասում է պետք 70, գոնե 70% է ջնջեք, ասում է գործ իմաստը, որ մենք հայ ենք, եկել ենք հայկական ապրանք ենք ստե վաճառում, որից ջնջեք, ինչ մեզիկան հարցեր են ասել, ով է ազգությամբ, ասենք ուր մեկ ենք։ Ու պլյուս դրան մի քանի օգումոտ մի քիչ երևաց, լրիվ չէին փակե կամ չէին կտրե հանե կարտոնների վրից, միանգամից հենց ստերի ցրա անգտվեց, սառնարան ներկա էր խոյատ կոնտեներ հետ ապրանքների մաս, բարան իրանց բանը կողպեքները դրին վրա, ու մարդիկ չկարեցան ապրանք անելուններից։ Սուրեքի վրի համարները փոխում են, դարձնում են ռուսական համար, որևէ լեխկալուի բանը վրա այդ բանը ստեղ ապրում են, մտնում են ներս, դատարկում են, հետո նորից դուրս է գալի մեքենան, բոլոր ադրբեջանցիներին հրահանգատրված, որ հայերից առաջ դուրս չանել։ Վահե, սա Մոսկվայում, իսկ ինչ իրավիճակ է Սանկտ Պետերբուրգում։ Իսկ ավելացնեմ ուղղակի երկու բառով, որ Մոսկվայում այն տարածքներում, որտեղ մեր հայրենակիցներն են տրամադրել եւ մեր բեռնատարները գրում են այնտեղ վաճառել հայկական մթերքներ, նրանք խնդիր չունեն, սպառում են մեծ արագությամբ։ Սա ուղղակի ֆուդսիթի մասին էր խոսքը։ Իսկ Սանկտ Պետերբուրգում, այսօր մենք զրուցեցինք Սանկտ Պետերբուրգի հայկական համայնքի ղեկավար Կարեն Մկրտչյանի հետ, նա ասաց, որ խնդիրը այստեղ ավելի հեշտ է, միակ խնդրն այն է, որ ադրբեջանցի վաճառականները, ովքեր գերիշխում են Սանկտ Պետերբուրգի շուկայում, նրանք նույնպես միահամուր կերպով բոյկոտում են եւ չեն գնում հայկական մթերքներ։ Առաջարկում եմ լսել Կարեն Մկրտչյանին։ Օֆիցիալ շուկաներից ոչ մի հայկական ֆուրեր չի անում, ես անձամբ զրուցել եմ այդ երկու քաղաքային մեծ շուկաների դերերի հետ։ Ուղղակի ժողովրդական այսպես բան կա, ադրբեջանցիները ուղղակի որոշել են, որ չառնեն Տիրանը, վերջ, ասենք չենք կարաս տիպեք։ Հիմա մենք էլ տեղ ենք չարել, մեր տերիմների երկու ցարգոյի ցենտրներ կան, որտեղ այդ ապրանքը շատ նորմալ է, 5 օրը վաճառվում է։ Հիմա արդեն տեղ ենք չարել նորմալ տեղ, որից երևի փորձենք սարքել հայկական շուկա։ Այնցով ոչ մի խնդիր, այսօր հայկական մթերքը այստեղ չունի։ Քրիստինե, պետք է ավելացնել, որ այս օրերին ադրբեջանցիները ինչ որ գերիշխող դիրք ունեն Սանկտ Պետերբուրգում, ճնշում են հայերին, հայմելով այն փաստի վրա, որ Սանկտ Պետերբուրգի նահանգապետը Բեկովը ծնունդով ադրբեջանից է։ Այդ մասին մենք նույնպես հարցրեցինք Կարեն Մկրտչյանին, թե ինչքանով նրա ծննդավայրը ազդում է իր քաղաքական գործունեության վրա, առաջարկում եմ լսել նաև այդ մեկնաբանությունը։ Ադրբեջանցիները չունեն հայերի հանդեպ, չկա նման բան։ Եվ ընդհանրապես կա process, որ գուբերնատորը զանգում է ադրբեջանական համայնքի ղեկավարին եւ ցուկում ու անում պայլակերպի համար, ադրբեջանցիների պայլակերպի համար։ Եվ ասում եմ նաեւ հայերին,
միշտ միշտ ու միշտ են։ Մի անգամ պրոբլեմ չեն ստեղծում մեզ։ Մարս բրասոքներ չեն անում, փողոցերում չեն գորգրում, դրոշներով ման չեն գալի, սիգնալ չեն տալի, ավտոպրոբեկներ չեն անում։ Եվ դա ինձ դա անգամ կիսվել է Ադրբեջանի համայնքի նախագահ, ասելով, որ իմներ ժողովուրդը դեռ հայտարարական ունի։ Ռուսաստանում աշխատում է մեր դեսպանատունը, այս խնդիրը ուրի ուշադրության կենտրոնում է պահում, չկա միահամուր մոտեցում վաճառողների, հայկական մթերքներ Ռուսաստան ներգրողների մեջ, նրանք նույնպես, եթե արդեն ցուցաբեր են միասնական մոտեցում, կարծում եմ, որ այն հաղթական արշավը, որ սկսվեց Մոսկվայում եւ Ռուսաստանի այլ քաղաքներում, ավելի լավ արդյունքներ կունենա։ Ամեն դեպքում հայերը այս իրավիճակում հաղթող են դուրս գալիս և լրատվական դաշտում, և տնտեսական դաշտում։ Շնորհակալություն, Վահե, հիշեցնեմ Մոսկվայից մեզ էր միացել Վահե Ավանեսյանը։ Մոսկվայում ադրբեջանցի գործարարների քայլերում Սփյուռքի հանձնակատարը իրավական խնդիրներ է տեսնում։ Այս մասին Զարե Սինանյանը խոսել է հեռանկարի հեռավար թողարկման ընթացքում։ Արամ Աբրահամյանի հետ զրույցում հանձնակատարը անդրադարձել է նաև հանձնակատարի գրասենյակի իգործ ծրագրին, որի շրջանակում աշխարհի լավագույն համալսարանները ավարտած 100 սփյուռքահայ մասնագետներ սեպտեմբերից կմասնակցեն պետական կառավարմանը։ Դիտենք հատված զրույցից, իսկ ամբողջությամբ այն հասանելի է shantnews.am կայքում։ Քանի որ Ռուսաստանը, այսպես ասենք, 100% օրենքի երկիր չէ, կարող է այստեղ գործ ունեն ինչ որ գործոններ, որոնք չեն տեղավորվում օրենքի մեջ, այսպես ասենք, ինչ որ շրջանակներ եւ այլն։ Եթե նման բան կա, ես հույսով եմ, որ Մոսկվայում Ռուսաստանը ընդհանրապես կգտնվեն համապատասխան հայ մասնագետները, իրավաբանները, որոնք հետամուտ կլինեն այս խնդրի իրավաբանական լուծման, որովհետև կարծում եմ շատ հնարավոր է, որ կա նման օրինական խնդիր, հիշենք, որ մեքենաները Ծիրանը ոչ թե Ծիրանն է արգելվել շուկաներում որպես Հայաստանի արտադրություն, այլ հայկական համարանիշներ կրող, հայաստանյան համարանիշներ կրող բեռնատարների մուտքը եւ ելքը։ Իսկ սա, կարծում եմ, մի շարք տնտեսական պայմանագրեր է խախտում, այսինքն օրենքի խախտում է։ Հիշենք, որ մենք ԵԱՏՄ կոչված տնտեսական միության անդամ ենք եւ մեր գործարարների բիզնես անելուն խանգարելը Ռուսաստանի տարածքում միանշանակ ինչ որ օրենքի խախտում է, ես կրկնում, սա մասնագետները պետք է սրանով զբաղվեն, եւ այսօր հետևում էի, որ մեր փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն էլ այս հարցը շատ խիստ ձևով բարձրացրել է, որովհետեւ անընդունելի է, կամ միություն ենք, կամ միություն չենք։ 100 երիտասարդներ, որոնք ավարտել են շատ հեղինակավոր բուհեր, ուրեմն արտերկրում, գալու են Հայաստան եւ այնտեղ աշխատելու են պետական համակարգում, երկու բառով այդ ծրագրի մասին։ Փորձում ենք իրավիճակ փոխել մեր պետական կառույցներում, ոչ միայն տաղանդավոր մարդկանց ներդնելով եւ ներմուծելով հայկական կառավարման կառույցները, այլ նաեւ կրիտիկական մասը ապահովել, որպեսզի այս նոր մտածելակերպը ավելի օպտիմալ աշխատելու, այդ աշխատելու ոճը կարողանանք կամաց-կամաց ներդնել մեր պետական կառավարման համակարգում։ Գիտեք, վարչապետ անցյալում շատ է խոսել, որ մենք կադրերի խնդիր ունենք, որ մենք գործը անելու մեթոդոլոգիայի լուրջ մշակութային պրոբլեմներ ունենք, եւ ահա այսօր այս ծրագրի միջոցով մի քայլ է արվում այդ ուղղությամբ։ Նշեմ, որ ծրագիրը Հայաստանի անկախ, յետանկախ ժամանակահատվածի առաջին եւ միակ պետական internship fellowship ծրագիրն է, եւ հույսով ենք, որ հաջողելու է, շատ է հաջողելու եւ ավանդույթ է դառնալու, եւ ամեն տարի մենք սա շարունակելու ենք։ Համոզված ենք, որ այս 100-ից մի մասը գոնե մնալու է Հայաստանում, չգիտենք որ մասն է, բայց անկասկած մարդիկ մնալու են։ Մի բանը 100%-ով կարող ենք համոզված լինել մի բանով, որ այդ 100 մարդիկ ընդմիշտ կապնվելու են Հայաստանի հետ։ Եվ դա իհարկե ոչ միայն այսօրվա համար է խոստումնալից, այլ նաև ապագայի։ Ասեմ, նաև ուզում եմ նշել, որ հիանալի տեխնացուներ ունենք, այսպես Ամերիկայի Արևմտյան ափից, UCLA-ից, Berkeley-ից, մինչև Harvard, և մինչև Sorbonne, և Oxford,
Եվ շատ ոգևորված տեխնացուներ են, պարզապես ուզում են իրենք էլ մասնակցել մեր պետականության կայացման գործընթացին, իրենք էլ իրենց լուման ներդնել, եւ նման ոգևորությունից չօգտվելը կարծում եմ հանցավոր կլիներ։ Այսօր այսքանը, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, ցտեսություն։